թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը հայրը որդին սուրբ հոգին ամեն։ Բոլորիդ ողջունում ենք այս տարվա 2022 թվականի Սուրբ Ծննդյան ծննդից հետո առաջին մեր այս հավաքույթը, պաշտամունքը, սիրելի քույրեր, սիրելի եղբայրներ, թող Տերը բոլորիս օրհնի այս տարվա մեջ, եւ օրհնությունը ամենակարևոր օրհնությունը կլինի, եթե մենք Տեր Հիսուսին ավելի մոտենանք մեր մեղքերից հրաժարվելով եւ Տեր Հիսուսին մեր սրտերի մեջ, մեր կյանքերի մեջ որպես Տեր եւ Փրկիչ, ոչ թե խոսքերով, այլ իրականում ընդունելով եւ մեր Թագավորը դարձնելով։ Մինչև Աստծո խոսքը կարդալը կուզեմ մի չգիտեմ ինչ անվանեմ սրան, հիացմունքի խոսք կարդամ, որ մեր եղբայրներից մեկը ուղարկել էր ինձ Արցախից Քրիստոսի ծննդյան արթիվ։ Հիմա կբացեմ, կկարդամ, հետո կանցնենք բուն քարոզի նյութին։ Ահա մեր Արցախի եղբայրներից մեկը, երբ որ ես շնորհավորել էի Քրիստոսի ծնունդը, ինձ այսպեսի հիացական խոսք աղրգել. Եղբայր, իրոք չափազանց մեծ ավետիս է մեզ համար, փառք ու պատիվ, գոհություն ու մեծարանք Տեր Հիսուսին, չես կարող չհիանալ Հիսուսով, հերիք չէ, հոժարակամ խոնարվեց Աստծո առջև, հոժարակամ խոնարվեց նաև իր իսկ Արարածի առջև, և սա մտքից վեր է, ու այդ սխրանքը նա կատարեց, որ արդարացնի ու փրկի մեզ դատավորի առաջ, իր ծնունդով փոխեց պատմության անիվը, իմ ծափահարությունս, խոնարհումս և երկրպագությունս մարդկության պատմության ամենակարկառուն, հզորագույն և օրինակելի տղամարդուն, Հուդայի ցեղի առյուծ Հիսուս Քրիստոսին, ամեն։ Ես այսպիսի հիացական խոսքեր չեմ օգտագործում, բայց ամեն մարդ տարբեր է, ամեն մարդու սրտի մեջ տարբեր բան է։ Եղբայրը փառաբանում է Աստծուն անկեղծ սրտով, փառք Աստծո բանի համար։ Մենք էլ պետք է փառաբանենք Աստծուն անկեղծ սրտով, մեր ձևով, բայց Աստծո ուզած ձևով իհարկե։ Քրիստոսի ծննդյան մասին շատ-շատ ենք լսել, շատ-շատ ենք կարդացել, շատ-շատ մեկնություններ ունենք, այսօր Քրիստոսի ծննդյան հետ կապված կուզեի մեկ-երկու բան այսպես հիշեցնել, հետո անցնել առաջ։ Տեսնում ենք, որ Քրիստոսի ծննդյան ժամանակ արևելքից մոգեր եկան, սրանք թագավորներ էին, շատ հարուստ մարդիկ և շատ գիտուն մարդիկ, իմաստուն մարդիկ, գիտնական մարդիկ, և տեսնում ենք, որ այն մարդիկ, որոնք ասում են, որ մենք խելացի ենք, մենք իմաստուն ենք, մենք գիտնական ենք, դրա համար չենք հավատում, հավատացյալ չենք, չեն կարող արդարանալ, որտեղ աշխարհի ամենաիմաստուն մարդիկ, որոնք քննում էին տիեզերքը, քննում էին երկրագունդը, աստղերը և այլն, և շատ հարուստ էին և մեծ թագավորներ էին, սրանք եկան և երկրպագեցին Քրիստոսին։ Ուրեմն կապ չունի, թագավոր ես, հարուստ ես, իմաստուն ես, ինչ ես, եթե դու ուզում ես գտնել Քրիստոսին, այո, կգտնես, ոչինչ չի խանգարում մարդուն գտնելու իրատիրոջը և Փրկչին։ Եվ գիտեք ինչ, երբ որ եկան ես մոգերը և գտան Մայրամին Քրիստոսին, ասում է մեծ ուրախությունով ուրախացան, ուրեմն սա կարևոր մի բան էր Քրիստոսի ծննդը, որ Քրիստոսի ծննդը ուրախություն բերեց այս մարդկանց, այս փաստորեն իրանց այս ճանապարհը անիմաստ չէր, որ իրանք անցան, այս դժվարությունները, որ իրանք անցան, եկան և գտան Հիսուսին և շատ ուրախացան։ Ես կուզենայի, որ մենք Քրիստոսի ծննդով շատ-շատ ուրախանանք, որովհետև ինքը իրոք Փրկիչ է, ինքը իրոք տալիս է մեզ կյանքի իմաստ, տալիս է երջանկություն, տալիս է հավիտենական կյանք և հավիտենական երջանկություն։ Երկրորդ, այսպես ասած, խումբը, որ Քրիստոսի ծննդի հետ կապված շատ ուրախացան, սրանք ամենապարզ հասարակ, ամենաանգրագետ այսպես մարդիկ էին, հովիվները, որպեսի ավելի ընդգծեմ անգրագիտությունը, ասեմ չոբանները, չոբաններին հայտնվեց ուրեմն այս ավետիսը, երկնքի հրեշտակների ավետիսը, և ասեցին մեծ ավետիս ունենք, այսինքն մեծ ուրախություն ենք ձեզ հայտնում, որ Փրկիչը ծնվեց Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում, և հովիվներն էլ եկան, գտան
մեծ ուրախությունով ուրախացան։ Տեսնում ենք երկու ծայրահեղ խավերի մարդիկ, ամենահարուստ, ամենաիմաստուն, ամենագիտնական եւ ամենաախքատ, ամենապարս, ամենաանկիրթ մարդիկ։ Եվ այս ծայրահեղությունների մեջ ցանկացած մեկը կարող է գտնել Հիսուսին։ Եվ գտնելուց հետո ուրախանա, երջանկանա եւ փառավորի Քրիստոսի Սուրբ անունը։ Քրիստոսի ծնունդը ինքնին մեծ հրաշք էր։ Այո, մեծ հրաշք էր։ Եվ այդ հրաշքը խոսվել էր դեռևս Եդեմի պարտեզում, երբ որ Ադամը մեղ կործեց, Տեր Աստվածը նրանց ասաց, որ կնոջ սերնդով, կնոջ սերունդը պետք է ջախջախի օձի գլուխը։ Այսինքն այս մարգարեությունը, հետո Եսայի մարգարեն, այլ շատ մարգարեություններ կան, բայց ես այսպես մի քանի բան հիշեցնեմ ձեզ, Եսայի մարգարեն էր ասում, որ կույսը պիտի հղեանա եւ որդի ծնի, որին պիտի կոչեն Աստված մեր մեջ, այսինքն Էմանուել։ Միթե մենք երբ որ երգում ենք այս ծննդյան ավետիսը Սուրբ Ներսես շնորհալու երգը, որ ասում է խորուրդ մեծ եւ սքանչելի, ամբավելին երկնի եւ երկրի, այսինքն որ չէր պարունակում ամբողջ տիեզերքը երկիրը, խանձարարի մեջ փաթաթվեց։ Սա հրաշք չի՞։ Կամ Տեր Աստվածը, որը Աստվածը մարդ դարձավ, սահմանափակումների մեջ այսինքն մտավ, եւ ինքը որ մարդ դարձավ, երևակայորեն չդարձավ, իսկականից մարդ էր, մտավ օրենքի տակ, ասում է Պողոս Առաքյալը։ Այսօր եկեղեցին սա է կարդում, Գաղատացիների ուղղված թղթի 4-րդ գլխից է կարդում։ Այս էլ ասեմ, այնքան ժամանակ, որ ժառանգը երեխա է, ծառայից ոչնչով չի տարբերվում, թեև ամեն ինչի տերն է, այլ խնամակալների և ուսուցիչների խնամքի տակ է, մինչև հոր սահմանած ժամանակը։ Այդպես էլ մենք, երբ երեխա էինք, աշխարհի սկզբունքների լծի տակ էինք, բայց երբ ժամանակը լրացավ, Աստված ուղարկեց իր որդուն, որ կնոջից ծնվեց և օրենքի տակ մտավ։ Տեսեք, ասում է օրենքի տակ մտավ, օրենսդիրը, որպեսզի օրենքի տակ եղողներին փրկագնի, որ մենք որդեգրություն ընդունենք, և քանի որ դուք որդիներ եք, Աստված իր որդու հոգին ուղարկեց ձեր սրտերի մեջ, որ աղաղակում է Աբբա Հայր։ Ուրեմն այլևս ծառա չես, այլ որդի, իսկ եթե որդի ես, ապա Աստծո ժառանգը Քրիստոսով։ Այն ժամանակ, երբ չենք ճանաչում Աստծուն, ծառայում ենք նրանց, ովքեր ի բնե Աստվածներ չէին, բայց հիմա, երբ ճանաչեցինք Աստծուն, մանավանդ Աստծուց ճանաչվեցինք, ինչպես եք նորից վերադառնում այն տկար ու աղքատ սկզբունքներին, որոնց ուզում եք նորից գերի դառնալ։ Օրեր, ամիսներ, ժամանակներ ու տարիներ եք պահում, վախենում եմ ձեզ համար, թե միգուցե իզուր եմ աշխատել ձեր մեջ, ասում է Սուրբ Պողոս Առաքյալը։ Այո, Քրիստոսը օրենքի տակ մտավ և օրենքի բոլոր, ուրեմն, կարգադրությունները կատարեց, ամբողջությամբ կատարեց օրենքը, միակ մարդն էր, որ ամբողջությամբ սկզբից մինչև վերջ բոլոր օրենքի բոլոր պատվիրանները, կարգադրությունները, հրամանները կատարեց։ Բացի այդ, Տեր Հիսուսը մտավ նաև, այսպես ասած, բնական օրենքների տակ, ինքը որ ստեղծել էր բնությունը, օրինակ տեսեք, Հերովդես ուզում էր իրան սպանել, չէ՞, հրաշք չեղավ, Աստված բանը Հովսեփին ասեց, վերցրու մանկանը, վերցրու իրա մորը, մանկանը, փախեք Եգիպտոս։ Այսինքն կարար Աստված այնպես աներ, որ չգտնեին, կարար, չէ՞ Աստված էր, բայց քանի որ Հիսուսը իրոք մարդ էր, և այդ հավիտենական Աստվածը, հավիտենական կյանքը դարձել էր մահկանացու, կարային իրան սպանեին, և սպանեցին 33 տարի հետո, տեսնում ենք։ Այս բնական օրենքի, բնականից փախան իրանք, այսպես փախան մարդու պես, հիմա փախստականներից շատ են խոսում աշխարհում, առաջի չէ, բայց Հիսուսը փախստական էլ ա եղել, իրա հայրենիքից փախել ա ուրիշտեղ և այսպես փախստական կյանքը ապրել, մինչև որ իրան սպանող ուզողները մահացան և վերադարձան։ Ինքը բնական օրենքների տակ էր մտել, բայց սա չի նշանակում, որ Քրիստոսը օրենքի տակ էր, որովհետև մենք տեսնում ենք, որ Քրիստոսը շատ հրաշքներ էր անում և շատ այսպես բնական օրենքներից շատ բաներ էր անում, օրինակ Կանայում ջուրը գինի վերածեց, սա բնական օրենք չի, բայց Քրիստոսը, ուրեմն, այս բանը կատարեց, կամ տեսնում ենք, որ հացերը բազմացրեց, մի խոսքով շատ այսպես ջրերի վրա քայլեց և այլը, այսինքն բնությունը չէր իշխում,
Քրիստոսի վրա։ Բայց Հիսուսը ինչ որ անում էր, բոլոր աստվածաբանները, որ քննել են Սուրբ Գիրքը, տեսնում են, որ Հիսուսը իր համար ինքը իր համար ոչ մի բան չեր արել։ Չի արել։ Ինչ որ արելա մարդու փրկության համար արել։ Որտեվ Աստված փրկիչ էր։ Աստված փրկիչ է, Քրիստոսը փրկիչ է, իր անունը Հիսուս նշանակում է փրկիչ։ Եվ ինքը փրկում է մեզ մեր մեղքերից, փրկում է մեզ նաև տարբեր տեսակի այսպես սահմանափակումներից, եթե մենք Աստծո որդիներ դառնանք, ինչպես ասում է Պողոս առաքյալը, եւ օրենքի տակից դուրս կգանք։ Երբ որ Տերը ստեղծեց տիեզերքը եւ այս կարգը դրեց, կանոնը դրեց, օրենքները դրեց, Ադամին երբ որ դրեց, նա դրեց ղեկավար էս ամեն ինչի վրա։ Ադամը տիրում էր, Ադամը իշխում էր բնությանը, Աստված տվեց Ադամին, ասեց, բան էր, հոգ տար բնությանը։ Բայց երբ որ տեսնում ենք, որ Ադամը անասուններին անուն դրեց, ինչ էր սա նշանակում։ Նա Տերն էր այդ ստեղծագործության, Աստված նվիրել էր Ադամին, եւ անասունին անուն դնելը ուղղակի անուն դնել չէր, անունը այդ անասունի ներքինեությունն էր բացահայտում։ Ադամը տեսնում էր անասունի ներքինեությունը, Աստծո նման, ինքը Աստծո նման էր ստեղծվել, ինքը հասկանում էր ինչա, իրերի իմաստը հասկանում էր, ինչի ինչի համար է։ Այն ինչ որ գիտնականները երկար դարերով այսպես փորձում են հասկանալ իրերի իմաստը, իրերի ներքինեությունը, Ադամը նայում էր եւ տեսնում էր, եւ անասուններին անուն դրեց, եւ անասունները ծառայում էին իրան, բնությունը ծառայում էր իրան։ Ինչ եղավ մեղքից հետո? Ադամը դառավ բնության գերի, Ադամը դառավ մահկանացու, եւ բնությունը սկսեց իշխել Ադամի վրա։ Եվ տեսնում ենք, որ թե հին ուխտում, թե նոր ուխտում, այն սրբերը, որոնք լծվել են Աստծո հոգիով, մոտեցել են Աստծուն եւ հնազանդվել են Աստծուն, կարողացել են իշխել բնության վրա։ Հիշեք Հեսուին, օրինակ, որ արևը կանգնացրեց։ Բնական օրենքով ո՞նց կարաս արևը կանգնացնել։ Սա հրաշք էր Աստվածային, որ Աստծո Սուրբը, Նավեի որդի Հեսուն արեց այս բանը։ Կամ տեսնում ենք Եսայի մարգարեի մեկ խոսքով Աքազի ժամացույցը 10 րոպե հետ գնաց։ Մենք գիտենք, չէ՞, ֆիզիկայից, որ արևը երկրագնդի բանը, երկրագունդը արևի շուրջը պտտվում է, հակառակ պտտվեց պաստորը։ Այսինքն տեսնում ենք, որ սրբերը իշխում են բնության վրա։ Բա ինչի մենք, ասում է Հիսուսը, ինչ խոսք ասեք, այս ժայռը կընկնի ծովի մեջ, ծառը կգնա կտնկվի ծովի, ինչի մենք չենք հրամայում ժայռերը գնան, չնայած գիտենք պատմության ընթացքում, որ սրբերը նեղել, ասել են ժայռերը տեղափոխվել։ Գիտեք ինչի, սիրելիներ, որտեղ այս սրբերը ի տարբերություն մեզ իրոք հնազանդ էին եւ խոնարհ էին Աստծուն։ Մենք որ այդ բանը ստանանք Աստծուց, քաոսի կվերածենք երկիրը։ Ես կասեմ, թող այս ծառերը գնան դնդե, Լևոնը կասի, թող այս ժայռ, այսինքն երկրագունդը կսարքենք դժոխ, որտեղ մենք հնազանդ չենք Աստծուն, մենք մեր ուզածը կանենք, ֆոկուսներ կանենք։ Դրա համար Աստված այդ զորությունը տվել է այնպիսի մարդկանց, որոնք իրոք մինչև վերջ խոնարհվել են Աստծուն եւ Աստծո ուզածից դուրս բան չեն արել, Աստծո կամքից դուրս բան չեն արել, բայց որ արել են, մենք տեսնում ենք։ Հակոբ Մզմնա հայրապետի կյանքում կարդում ենք, որ երբ որ պարսիկները մեծ զորքով եկան եւ այդ Մզմին քաղաքը պետքա գրավեին, Պարսկաստանի դեմ կռվելը շատ դժվար էր, համարյա անհնար էր։ Ինչ արեց Հակոբը? Քայլում էր, ոնց է կոչում, այդ պարիսների վրայով եւ աղոտք էր անում։ Եվ ինչ եղավ? Մարդիկ պողպատով, զենքերով, զինով, ով հաղթեց պարսիկներին, գիտեք, ճանջեր դուս եկան, շնաճանջեր, կծոտեցին, սրանք սաղ փախան։ Ուրեմն միջատները հաղթեցին պողպատին, երկաթին, ուրեմն զորքին եւ այլն, ռազմական գիտությանը, եւ ո՞նց է սա լինում։ Այս այ որ բնությունը հնազանդվում է, եւ այս բանը Քրիստոսը տվեց մեզ։ Քրիստոսը իր զավակներին տվեց այս հնարավորությունը, այնպես որ մի վախեցեք աղոտ քանելու հիվանդների համար, մի վախեցեք աղոտ քանելու, բնությունը, բնական օրենքները կընդհարկվեն, եթե Աստծո կամքով լինի, եթե մենք խոնարհվենք Աստծո առաջ եւ Աստծո ուզածով աղոտ քանենք։ Բայց մենք տեսնում ենք, որ բնական օրենքները փոխվում են նաեւ մարդկանց մեղքերի պատճառով։ Օրինակ տեսնում ենք, ջրեղեղ եղավ, չէ՞, սա ի՞նչ բնական օրենք է, սա կակրաս անբնական մի հատ բան էր, ռուսերեն ասում են կատաստրոֆա, հայերեն չգիտեմ ո՞նց է, էսի
աղետ եղավ, այո, շատ մեծ աղետ եղավ։ Այսօր գիտնականները, որ մի ժամանակ հերքում էին ջրեղեղը, այսօր գտնում են այսպես տրոպիկական բուսականություն կենդանիներ հյուսիսային բևեռում եւ այլն, բան ասում են, հա, եղել է։ Ամբողջ երկրագունդը փաստորեն սենց ճող, այսպես պարտեզ է եղել, հետո կատաստրոֆա եղել, աղետ է եղել եւ այս աղետի պատճառով բան է եղել, կործանվել է հյուսիսային հարավային բևեռն առաջացել եւ այլ, այս գիտնականները ամեն ինչ բացատրում են, բացի մի բանից, ինչի է եղել այս բանը։ Եղել է, չէ՞, հա, եղել է։ Հիմա գիտությունը ապացուցեց, այսպես ասած, որ Աստծո խոսքը ճիշտ է, բայց ինչի է եղել, էսի չգիտեմ ոչ մեկ, որտեղ մի քայլ մնում է, որ հնազանդվեն Աստծուն եւ ասեն, այո, Աստծո խոսքը ասում էր, մենք հերքում էինք, հիմա գիտականորեն ապացուցվեց սա, որ ջրեղեղ է եղել, մի քայլ էլ կանեն, որպեսզի տեսնեն ինչի է եղել, բայց սա ձեռք չի տալի, գիտեք ինչի, որտեղ Աստված ասում է, Աստվածային բարոյական օրենքները խախտելու պատճառով է եղել այս աղետը։ Մարդիկ չեն ուզում ենթարկվեն Աստծուն, ուզում են քննել ամեն ինչ, բայց չեն ուզում ենթարկվեն Աստծուն, այս սրա համար։ Կամ տեսնում ենք Սոդոմ Գոմորի պատմությունը, այդ քաղաքները ճող, հարուստ, լավ ապրում էին իրանց համար, մեկ էլ երկնքից կրակ այշնում և ամեն ինչ այրում է, ինչի, հինգը քաղաք, սա ինչ բնական օրենքը, սա ինչ ֆիզիկական կամ ֆիզիկայի կամ բանի օրենքը, չկա օրենք, մարդիկ մեղք էին գործում, Աստված որոշեց, ոչնչացնի, նույնիսկ Աստված ասեց, եթե այո, 10 անմեղ գտնեմ, չեմ ոչնչացնի, չգտավ, ոչնչացրեց, այսինքն Աստծուց էր կախված, կամ այսպես ասած, մարդկանց մեղքերի քանակից էր կախված այս կամ այն աղետը։ Էլիսենս պատմություններ կա, եթե հիշենք Աստծո խոսքից, Բաբելոնի աշտարակաշինությունը, ամբողջ մարդկությունը մեկ լեզու էր, մեկ խոսք էր, չէ՞, բայց ի՞նչ եղավ, որ ցույց բաժանվեցին տարբեր լեզուների, բաների։ Հիմա գիտնականները, լինգվիստները գտնում են, որ բոլոր մարդիկ մեկ բանից են առաջացել, այո, մեկ բանից են առաջացել, մամայից, մեկ պապայից, գիտությունը ապացել է, գենետիկան զարգացավ եւ այլն, վերջ ապացեցին, այսինքն այո, բոլորը մեկ լեզու, մեկ խոսք են ունեցել, բա ո՞նց եղավ, դեթող գիտնականները բացատրեն, ո՞նց եղավ, որ լեզուները ճյուղավորվեցին, հեքիաթներ են պատմում, բայց հեքիաթներ պետք չի պատմել, Աստծո խոսքը ասում է մեղքի պատճառով, ապստամբություն եղավ, եթե ջրեղեղի ժամանակ այլասերվել էր մարդկությունը, այս Բաբելոնի աշտարակաշինության ժամանակ ուղակի ապստամբեցին Աստծո դեմ, որոշեցին Աստծո տեղը գրավել եւ Աստված խառնեց իրանց լեզուները, ահա մեղքերը տեսնում ենք, մեղքերի պատճառով բնությունը սկսում է բան անել, փոխել իր օրենքները, այսպես ասած։ Սուրբ Պողոս առաքյալն էլ ասում է, որ բոլոր ստեղծվածները սպասում են Աստծո որդիների հայտնվելուն, որտեղ Աստված բնությունը, ստեղծագործությունը դրեց մարդկային, ուրեմն բաների տակ, իշխանության տակ, եւ մարդու մեղքի պատճառով անիծվեց բնությունը, անիծվեց ստեղծագործությունը, Տեր Աստվածը Ադամին ասում է, քո մեղքի պատճառով երկիրը անիծյալ լինի, անիծվեց երկիրը եւ ինչ որ բուսցնում է երկիրը, ամեն բան անեծքի տակ մտավ, դրա համար մենք քրիստոնյաներս էս ամեն ինչ իմանալով աղոթք ենք անում հաց ուտելուց առաջ, որպեսզի այդ անեծքից Աստված մաքրի այդ մեր ուտելիքը եւ այլն, ամեն ինչ անեծքի տակ է եւ այս անեծքն է այսօր աշխատում, եւ գիտնականները շատ օրենքներ գտնում են, բայց շատ օրենքների բացատրություն չեն կարողանում տալ։ Մի հայտնի գիտնականի գիրք էի կարդում, երևի սայնս մի կես տարի առաջ, ժուրնալիստը հարց է տալիս, ասում է, այս գիտական օրենքները բան, ասում է, մենք դες հումորով մարդ ալինով, ասա, մենք 19-րդ ու 20-րդ դարում գիտության մասին շատ ավելի բան գիտեինք, քան թե հիմա։ Հիմա ո՞նց, ասում է, այն ժամանակ այսպես ամեն ինչ գիտեինք, բոլոր օրենքները բացել էինք եւ այլն, հիմա տեսնում ենք, որ այդ մեր իմացած բոլոր օրենքները, ասպես ասած, պայմանական են, ինչ որ սիստեմի մեջ այդ օրենքը աշխատում է, սիստեմից դուրս չի աշխատում, ոնց որ Էյնշտեյնը, չէ, Նյուտոնի օրենքները այստեղ այս սիստեմի մեջ աշխատում է, արագությունները ժամանակը փոխելուց Նյուտոնի օրենքն էլ չի աշխատում, այսինքն տեսնում ենք, որ ամեն ինչ փոփոխական է, եւ Աստծո խոսքը շուտվանից էր ասում սրա մասին, ասում էր, ամեն շարժական բան պիտի շարժվի, որպեսզի անշարժը մնա եւ իհայտ գա, իսկ անշարժը մենակ Աստվածը եւ իր խոսքը, Տեր Աստված ասում է, երկինքն ու երկիրը կանցնի, բայց իմ խոսքերը չեն անցնի, ասա է անշարժը, եւ այդ մարմնացյալ խոսքը Հիսուս Քրիստոսը, որ եկավ 2022 տարի առաջ ծնվեց Բեթլեհեմի, ուրեմն այդ Մսուրում,
Եվ ովքեր որ իրան ընդունեցին, իշխանություն տվեց Աստծո որդիներ լինելու։ Իսկ Աստծո որդիները ոչ մի օրենքի տակ չեն։ Միայն Աստծո օրենքի տակ են։ Եթե մենք Աստծո օրենքի տակ անցնենք, անցնենք Աստծո սիրո մեջ եւ պահենք Աստծո պատվիրանները, Աստված մեզ ինչ հնարություն ասես կտա։ Սա ես ինձ չեմ հորինում, սա Քրիստոսն է ասել։ Ասում է, ինչ որ ես արել եմ, դրանից առավել բաներ կանեք։ Չէ, այսպես չի ասում։ Մենք էլ չենք հավատում այս խոսքին, որտեղ չենք կարողանում անել։ Չենք կարողանում, որտեղ մենք ուզում ենք չարին օգտագործենք, մենք ուզում ենք մեր ցանկությունները, մեր էգոիզմը աշխատի, ոչ թե Աստծո ուզածները։ Ուրեմն Պողոս Առաքյալը ասում է, որ ամբողջ ստեղծագործությունը սպասում է Աստծո որդիների հայտնությանը, տնքում է, ցավակ հաշում, որովհետև այս անեծքը մեր պատճառով, այս անեծքը այս կենդանիների և կենդանական աշխարհի վրա եղավ։ Մի ժամանակ կենդանիները, որ ենթարկվում էին Ադամին, սիրում էին Ադամին Եվային, երբ որ մեղք կործվեց, ապստամբեցին մարդկության, մարդու դեմ։ Եվ այսօր առյուծը վագրը մարդ է ուտում։ Բայց մենք գիտենք սրբերի կյանքից, որ սրբերի շատ սրբեր կան, որոնց գնում էին անապատներ, ատարներ ապրում էին, և արջերը, այս վայրի գազանները, գայլերը և այլն գալիս էին, և այսպես կատվի նման, բանի նման այսպես լպստում էին ոտքերը սրբերի, որովհետև հայրերը ասում են, սրանք Ադամի հոտն էին առնում այս մարդկանց վրայից, այսինքն այդ սրբության հոտը, որ Աստված բաներ արել։ Եվ Պողոս Առաքյալն էլ ասում է, որ մեր վրայից այս սրբության հոտը պիտի գա։ Հիմա մենք ասում են բանը, կրիզիս, կամ հայերեն ասում են ճգնաժամ, չէ՞։ Կրիզիս գիտեք ինչ է։ Կրիզիս հունարեն բառը, որ նշանակում է դատ, դատաստան։ Այո, դատաստանն է։ Մարդիկ եկան այսպես տնտեսական մեծ, ամեն մի տնտեսագետ երկուած սենց Աստվածաշունչի հաստության գիրք է գրում, բան անում, թե ոնց զարգացնեն, բան անեն, բայց ժամանակ առ ժամանակ այս դատաստանը գալիս է, այս կրիզիսը գալիս է, ինչի համար։ Որտև Աստծո բարյական, Աստծո դրած օրենքներն են խախտում մարդիկ։ Ագահությունը, էգոիզմը, այս դևերի դրդած բաներ են անում, և մարդիկ կրիզիսների են հանդիպում, ճգնաժամերի են հանդիպում բաների ժամանակ։ Հիմա էլ տեսնում ենք մեր երկրում, բոլոր երկրներում ինչով են զբաղված։ Մարդիկ շատ-շատ հարուստ են, կան մարդիկ, որ շատ-շատ հարուստ են, կան մարդիկ, որ շատ-շատ աղքատ են։ Ինչ են աղքատ մնում։ Ասում է, տնտեսությունը չի կարողանում զարգանալ։ Ինչ անենք, թանգացնենք գազը, թանգացնենք լույսը, թանգացնենք Ղազախստանի ապստամբությունը, այդ էր գազի երկիր է, գազ են արտադրում, թանգացնում են։ Ինչի՞, կարան ձրի տան, չէ, ինչ են թանգացնում, մարդիկ դրա համար են, չէ, բուն տանում։ Այո, որովհետև ընչակ-հաղթությունն է աշխատում, ոչ թե բանը։ Մեր մեղքերի պատճառով ուրեմն կրիզիս է գալի, կամ առողջապահությունը և այլն։ Ինչ է ասում Պողոս Առաքյալը աշխարհի վերջի համար։ Ասում է, աշխարհի վերջում մարդիկ կլինեն ամբարտավան, հպարտ, ծնողներին աննազանդ, Աստված պաշտության կերպարանք կունենան, բայց Աստծո զորությունը կուրանան, չէ, լկտի ամբարտավան, վերջը, այսպես ցուցակա, գիտեք։ Իսկ Հիսուսը ինչ ասում վերջի ժամանակների համար։ Ասում է, կլինեն երկրաշարժեր, տարաժամ մահեր, չէ, համաճարակներ, պատերազմներ, ասկազգի վրա կլ, ինչ կապ ունեն այս երկու Պողոս Առաքյալի նկարագրությունը աշխարհի վերջի և Տեր Հիսուս Քրիստոսի նկարագրությունը աշխարհի վերջի։ Ուղիղ կապ ունեն, քանի որ մարդիկ կլինեն ամբարտավան, հպարտ, ծնողներին աննազանդ, Աստուն աննազանդ, իր ավելի ցանկասեր, ավելի հեշտասեր, քան Աստվածասեր, այսինքն բարյական օրենքները կխախտեն Աստծո, կլինեն երկրաշարժեր, բնությունը կապստամբի, այսինքն այս երկու նկարագրությունը, որ տալիս է Սուրբ Հիսուսը, մեր Տեր Աստված Հիսուս Քրիստոսը և Սուրբ Պողոս Առաքյալը, ուղղակի կապ ունեն իրար։ Եվ այսօր այս համաճարակները, ես իմ ինչերը, այսօր այս համաճարակի դեմ պայքար են դեղ գտնեն, եկուց կգտնեն, վաղ ուրիշ բան ա լինելու, այն մյուս ժամանակ ուրիշ բան ա լինելու, և ժամանակին մարդիկ հասկացել են սա, նույնիսկ հեթանոսներն են հասկացել։ Ճշմարիտ Աստված պաշտություն չունեցողները հասկացել են, որ բարոյական, որ Աստված պատժում է, իրանք հասկացել են, որ մեղք են գործում, Աստված պատժում է։ Նինվեի պատմությունն ինչ էր։
Հետանոս էին, չէ՞, բայց հասկացան, որ Աստված պատժելու է իրանց, որտեղ բարոյական օրենքները խախտել էին։ Այդ բարոյական օրենքները Աստված ամեն մեկի սրտի մեջ դրել է։ Սա կոչվում է խղճի օրենք, չէ՞, ներքին օրենք։ Պողոս առաքյալը ասում է, բոլոր մարդիկ գիտեն ինչն է բարի, ինչն է չար, իրար թույլ են տալի կամ արգելում են, որտե՞ղ գիտեն սա։ Աստված է դրել մարդկանց սրտի մեջ։ Եվ մարդիկ գիտեն, որ բարոյական օրենքի խախտումը պատիժ է բերելու։ Դա կլինի բնության ապստամբությունը ջրհեղեղի տեսքով, երկրաշարժի տեսքով, թե վիրուսների, հիվանդությունների, բաների տարածումով, սա արդեն ուրիշ հարց է։ Այսինքն մենք տեսնում ենք, որ բնության օրենքները այս իմաստով կարծես թե գոյություն չունեն, այլ կախված են Աստծո օրենքի կատարումով կամ Աստծո օրենքի մերժումով։ Սա շատ կարևոր է հասկանալ մեզ քրիստոնյաներիս համար։ Եթե մենք ուզում ենք մեր երկիրը դզվի, պատերազմներ չլինեն, համաճարակներ չլինեն, եսիմիշ չլինեն, մենք որպես քրիստոնյաներ պետք է Աստծո օրենքի տակ ենթարկվենք, պետք է վերջապես որոշում կայացնենք, սրբության կյանք ապրենք։ Եվ երբ որ սրբության կյանք ապրեցինք, մեր աղոթքով շատ բաներ կփոխվի։ Հիմա աղոթում ենք, բան չի փոխվում, բայց մենք գիտենք, որ երբ որ մենք սուրբ կյանք ապրենք, Աստծո հնազանդ ապրենք, մեր աղոթքով շատ բան կփոխվի։ Մենք տեսնում ենք, որ Քրիստոսը իր ծննդով նաև այս մեծ ավետիսը բերեց մեզ, որ մենք դառնում ենք նորից Աստծո որդիներ։ Այն կորցրածը, որ Ադամը կորցրեց, նաև բնության վրա իր իշխանությունը կորցրեց, նաև կենդանական աշխարհի վրա իր իշխանությունը կորցրեց, մենք տեսնում ենք հինուխտի օրինակներով և եկեղեցու փորձառությունով տեսնում ենք, որ սրբերը, Աստծո սրբերը այդ իշխանությունը վերականգնում են և բաներ են փոխում։ Փոխում են և մենք էլ մեր կյանքից գիտենք, չէ՞, օրինակ ես հիշում եմ մի տարի շատ մեծ ծանր ձմեռ էր էլի, այդ բանի թվերն էր, 90-ական թվերն էր, տրանսպորտ էլ չկար, բոլորս ոտքով էին, ես Մարաշից ոտքով իշտում էինք երրորդ մաս, Քարոզի ընդեղից, հետո ստեղից ոտքով գնում էինք, վերջ այդպես ամբողջ քաղաքն էր ոտքով, ում բախտը բերեր ստեղանք էր ապրում, կարճ ճանապարհ ասում, ում բախտը որ չէր բերում, Մայնեն էլ ա, Մարաշեցի հիշում է, որ այդպես ոտով իշնում գալիս էին։ Մի օր Համլետ եղբայրը ասեց, ժողովուրդ, եկեք աղոտ քանենք, թող այս ձմեռը բան լինի։ Այս սառը ձմեռը երևի 20-ից ցուրտ էր էլի այսպես։ Աղոտ քարեցինք, ես ձեզ խոստովանում եմ անկեղծ ձեր առջև կանգնած, որ ասի հալա ինչ հիմա այս Ղրամատինյանի ինչ աղոտ, տենց մտքովս տենց անցավ, Համլետ եղբայրը աղոտ քարեց, հաջորդ օրը այդ իրակերվա քարոզ էր, երկու շաբթյորվայինց շատ ուժեղ տաքություն սկսեց, այդ ամբողջ այդ սենց ձներ էր դրած էլի, այսպես ձուն էր դրած, սկսեց հալվել բան այս կողմենքում, ոնց որ Աստված ցույց տվեց, որ տղա ջան աղոթքով շատ բան է փոխվում, այո, բնության օրենքներն էլ է փոխվում, եթե իհարկե սրբերն են աղոթում, ոչ թե մեր նման մարդիկ։ Հիմա ես ոչ թե կանգնած եմ, ձեռայս ճառել եմ, ասում չի նշանակում, որ ես ձեզանից լավն եմ, իհարկե ոչ, սա ոչինչ չի նշանակում, ես ինքս գիտակցում եմ իմ մեղքերը և որտև ես գիտեմ իմ աղոտքի կյանքը, ես աղոտքի կյանք ունեմ, բայց պատասխանները շատ քիչ են, ցավոք սրտի։ Բայց այսօր ուրախության օրը, այսօր Քրիստոսի ծննդյան մասին խոսալու օրը, ահա մի մեծ ավետիս է տալիս հրեշտակները հովիվներին, մեծ ավետիս տվեց այդ ուրեմն բնությունը քննող, աստղերը քննող ուրեմն մարդկանց հեթանոսներին Քրիստոսի ծնունդը, մեծ ուրախության, մեծ ավետիսի տոնա, որ մենք, երբ որ դառնանք Աստծո ժողովուրդ, Աստծո զավակներ, թե բնությունը մեզ կհնազանդվի, թե ուրեմն գիտությունը մեզ կհնազանդվի եւ այլն, ասեմ ձեզ ավելին, հրեշտակները մեզ կհնազանդվեն, հրեշտակները Տեր Աստվածը որ ստեղծել է, որպեսզի մարդկանց ծառայեն, բայց ո՞նց ծառայեն մեղավոր մարդուն։ Բայց եթե մենք խոնարհվենք Աստծո առաջ, հրեշտակներն են մեզ կծառայեն, ինչպես անապատի փորձության ժամանակ կարդում ենք, երբ որ Քրիստոսը հաղթեց Սատանային և Սատանան ժամանակավորապես թողեց իրան, ասում հրեշտակները եկան և ծառայություն էին անում։ Որպես մարդ, Քրիստոսը կատարյալ մարդ էր, որպես մարդ էին ծառայություն անում, որպես Աստված ինքը ավիտենական այդ ծառայությունը ուներ և այդ ծառայության կարիքը չուներ։ Ուրեմն, եթե մենք ուզում ենք մեր ընտանեկան կյանքը, մեր ֆինանսական կյանքը, մեր ուրեմն վերջը, ֆիզիկական այս կյանքը, ժամանակավոր կյանքը օրհնություններով լինի, ուրախությունով լինի,
Մենք պետք է ենթարկվենք Աստծո օրենքներին, Աստծո գրած այս բարոյական օրենքներին։ Սրանից է կախված ամեն ինչ։ Սրանից է կախված ամեն ինչ։ Այո։ Աղքատ կլինենք թե հարուստ, առողջ կլինենք թե հիվանդ, բայց կլինենք ուրախ, կլինենք երջանիկ, որովհետև մենք Աստծո զավակներ ենք։ Այսօր ուզում էի սրա մասին խոսայի, չեմ ուզում երկարացնեմ, բայց պատգամը սա էր, Քրիստոսի ծննդով, Քրիստոսը որպես փրկիչ մեզ փրկում ա թե մեր մեղքերից, փրկում ա թե մեր հրմանօրենություններից, թե այս պայմանականություններից և մեզ տեղափոխում ա ավիտենական կյանք։ Ուրեմն, մի ասեք, որ հնարավոր չի, մի ասեք, այս բանը սենց է, այն բանը նենց է, այլ հավատանք Աստծուն, հավատանք Քրիստոսին, որ ամեն ինչ հնարավոր է Տեր Հիսուս Քրիստոսին հավատացողներին, ամեն ինչ, այո, նույնիսկ, լավ, մի պատմություն էլ պատմեմ, արդեն իմ մտերիմների մեկի կյանքից ու ավարտենք, այդ Ղարաբաղյան պատերազմներ, այն առաջի պատերազմը, երբ որ Հայաստանը հաղթանակ տարավ, հետո մեր մեղքերի պատճառով այդ հաղթանակը ոչնչացրեցին գնաց, մի երիտասարդ, այսպես զինվորական կար, որ հատուկ ջոկատայինների ղեկավար էր, ես էլ նոր էի դարձել եկել, ինքը իմ ընկերոջ ընկերներ, իրան հանդիպեցի և վկայեցի Աստծո մասին, ասեց Վարդան ջան, սաղ սուտ ա, բան ասում, ո՞նց ա սուտ, վերջը, խոսեցինք իր այդ, մի 5-6 հոգով, այսպես տղաներով խոսում էինք, ասես չէ, սուտ ա, սուտ ա, լավ, սուտ ա, սուտ ա, այսպես անցավ, հետո իրան հանդիպեցի մի քանի օր հետո մետրոյում, ասես Վարդան հետդ խոսալու բան ունեմ, Արմեն էր անունը, Մոնչ էինք ասում, չգիտեմ խեինք Մոնչ ասում, բայց վերջը, տենց ածական անունն էր, ես Մոնչը ինձի կանչեց, ասեց, արի բան ունեմ քեզ ասելու, ասեց, ինքն էլ մի քանի անգամ վիրավորված բան, այդպես լավ կռված տղա էր, ասեց մի անգամ մի հատ բարձունք կար գրավելու, ասում ա տենց զենքերը վրաներս բան, այսպես բարձացանք, այս բարձունքը գրավեցինք, ճշնամուն ոչնչացրեցինք բան, ու ասում ա արդեն բարձացել ենք ու բոլորը ջրազրկված, քանի որ այդ զենքերով բան այսպես քրտնել են, ջրազրկվել են, ասում ա պարկել ենք, մեռնում ենք, ասում ա ջոկ ա, դա մեռնում ա, առանց մի հատ իրանց վրա կրակելու բան, այդ ջրի պակասից, ինչ անենք, ասում ա պարկել ենք, չենք էլ կարող շարժվենք, ոչ մի բան, այսինքն ուժասպառ եղած, ասում ա վիճակ ա, վերջը, ինչ անենք, ինչ չանենք, ասում ա մեկ էլ սկսեցին գոռալ, Տեր Աստված անձրև բեր, Տեր Աստված անձրև բեր, ամառ, հուլիսի պատմությունը, տժան, ասում ա արևը տժսնում ա, մեռնում ենք էլի, սաղս հասկացանք, որ մեռնում ենք, ասում ա ես էլ ասում, լավ, Տեր Աստված, հիմա ես ոնց որ ես հերոսություն արեցինք, բարձունքը գրավինք, թշնամին մեջ չսպանեց, սովի, ծարավիստի մեռնենք, բայց այս ինչ վիճակա, ասում ա մուննաթ եմ գալի այսպես, վերջը, մեկ էլ ասում ա, սենց գորգրացինք, մեկ էլ սկսեց ձուն գալ, հուլիսի մեջ, ձուն ա գալիս, ասում ա սենց ձուն դրեք, ասում ա այս ընկերներս ասում են, ա, անձրև ենք ուզում, ջուր ենք ուզում, ձուն ա տալի, ասում ա սի ախմախներ, այս շոքին ջուրը գալու էր, ներծծվեր ամբողջ ձուն ա պետք ակրաս, որ մնա, չքաշի հողը, ասում ա այդ կաճիլոկների բանում ես ձունը հավաքեցինք, հալեց, խմեցինք, ոչնչ կենթանացանք, չգիտեմ ինչեր այդ մարդկանց մոտ ասում սուտ բանա, բայց ինք իրա կյանքում տեսել էր ես աստվածային հրաշք էլի, այո, նույնիսկ աստված անհավատների աղոթն ա լսում, այո, նույնիսկ եթե պետք ա այդ փրկության համար ինչ-որ հրաշք ցույց տալու համար, որ մարդիկ դարձի գան, բայց ցավոք սրտի ոչ բոլորն են այս հրաշքները այսպես լուրջ ընդունում, այդ ժամանակ փառք են տալիս աստուն, հետո ուրանում են, որտեվ կյանքի նպատակներ ունեն, եսիմ ինչեր ունեն, վերջը բարոյական օրենքները աստծո սկսում են խախտել և այսպես չարությունը շատանում է։ Տերը թող օրհնի բոլորիս, այս ուրախության մեջ ուրախ լինենք, փառավորենք աստուն, մեզ ամեն բան տվել ա Տեր Աստվածը, իրա որդուն ա տվել, մնացած ինչ ա, որ մեզ չտա, ամեն ինչ մենք ունենք, սիրելի քույրեր և եղբայրներ, այսպեսի հավատով, սրբության կյանքով փառավորենք ամենասուրբ երրորդությանը, հորը որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։